Քաղաքացիական բնակչություն չի եղել գործողությունների արդյունքում, հետևանքով Արցախի պաշտպանության բանակի 6 զինծառայողներ վիրավորվել են։ Տեղեկություններ կան այլ տուժածների մասին, որոնք ճշտվում են։ Ինչու են ճշտվում, որովհետև տեղանքը, որտեղ կարող են լինել տուժածներ, այս պայն անմատչելի և միջոցներ են ձեռնարկվում այնտեղ հասանելիություն ապահովելու համար։ 3 տեղի ունեցած անվտանգության խորհրդի նիստում արդեն ասացի, թե առանձին քննարկման առարկա է, թե ինչու խաղապահները մինչև շաբաթ օրը չէին տեղակայվել Խծաբերդ 5 թաղեր հատվածում։ Բայց փաստն այն է, որ շաբաթ և կիրակի օրերին խաղապահ ուժերը տեղակայվել են այնտեղ, ինչպես նաև հրապարակել են իրենց պատասխանատվության գոտու թարմացված քարտեզ, որտեղ ներառված է նաև Խծաբերդ թաղավարտ գյուղերի այդ շրջակա և հարողտ տարածքը։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է, որ Ռուսաստանի Դաշնության խաղապահները պետք է ապահովեն այդ տարածքի կարգավիճակի համապատասխանությունը նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության դրույթներին։ Սա էլ իր հերթին նշանակում է, որ քանի որ ամսի 9-ի դրությամբ այդ տարածքը եղել է հայկական ուժերի վերահսկողության ներքո, պետք է շարունակի մնալ հայկական ուժերի վերահսկողության ներքո։ Իհարկե, Ադրբեջանի կողմից ձեռնարկված գործողությունները ունեն բացահայտիչ բնույթ, բայց այն ուղղված է նաև Արցախում ռուս խաղապահների ներկայության արժեզրկմանը։ Նրանք ուզում են ցույց տալ, որ խաղապահները ի վիճակի չեն կանգնեցնել իրենց կողմից ձեռնարկվող սադրանքները և Խծաբերդ 5 թաղեր հատվածի ճակատագիրը Ռուսաստանի Դաշնության խաղապահ առաքելության առաջին լրջագույն փորձությունն է։ Մանավանդ որ Արցախի պաշտպանության բանակը չի կարող գործել այն նույն տրամաբանությամբ, ինչ գործում են ադրբեջանցիները։ Նկատի ունեմ, հայկական կողմը չպիտի անի գործողություններ, որոնք ուղղակի կամ անուղղակի կարող են կասկածի տակ դնել խաղապահների գործունեության արդյունավետությունը։